Ոստիկանության եւ ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների համատեղ իրականացրած միջոցառումների արդյունքում ճշտվել է ապրիլի 13-ից ոստիկանության Արաբկիրի բաժնի կողմից հետախուզման մեջ գտնվող 1991 թվականին ծնված Արմավիրի մարզի Այգեք գյուղի բնակիչ Անդրանիկ Շահինյանի գտնվելու վայրը։ Ապրիլի 29-ին օպերատիվ տվյալներն իրացնելով Երևան քաղաքի վարչության ծառայողները մայրաքաղաքի Սունդուկյան փողոցի շենքերից մեկի բնակարանից բերման են ենթարկել նրան։ Հիշեցնենք, որ Շահինյանը հետախուզվում էր այս տարվա հունվարի 1-ին սպանության փորձ և խուլիգանություն կատարելու մեղադրանքով, խափանման միջոցը կալանք, նախաքննությունը շարունակվում է։